Ես նախ ասում եմ դերևս անդիմության համար Հայաստան աշխարհը պետությունը պետականությունը փրկելու լուրջ հնարավորություններ պահպանում։ Ես կրկնում եմ, ես դեմ եմ ընդդիմություններին, բայց հիմա գնում ենք, եթե գնում ենք այդ ճանապարհով, ապա ես կարծում եմ հանրության ամբողջ ընդդիմադիր հատվածը, ողջ ընդդիմադիր հատվածը, ողջ տարբեր առանց բացառության նրանք պետք է կանգնեն ընդդիմության դիտարների կողքը։ Օրինակ վաղը միրոպի մը կտեսնեք։ Հիմա ես դրան եմ կանգնել։ Տեսեք, օրինակ վաղը Խոչոյանը կազմակերպում է հանրահավաք։ Այդ հանրահավաքը միայն Խոչոյանի կողմնակիցների հանրահավաքը չի։ Դա պետք է յուրաքանչյուր ընդդիմադիր ընկալու որպես իր համար նախատեսված միջոցառում։ Կասկածում եմ ես։ Ես ասում եմ, լսեք, ես ասում եմ ինչպես պետք է լինի։ Ես չեմ ասում ինչպես է։ Իհարկե ես կարող եմ ասել, հա, միգուցե կլինեն մարդիկ, որոնք ասեն, դե ես Քոչյանին չեմ հա։ Որը քարապետականները ձեզ կլինեն այդտեղ։ Պետք է լինեն։ Պետք է լինեն։ Ես ասում եմ, դուք ասում եք կլինեն, թե չասում պետք է լինեն։ Հայրենիքը պետք է, հա, պետք է լինի, ես դա եմ ասում։ Դա եմ ասում, որ ուրեմն իրենց հետ իրենք ասում են, դե դա Քոչյանն է։ Միրոպ։ Տեսեք, հիմա եկեք մի քիչ այլ կերպ խնդրեմ նայեք։ Որն է այսօրվա քաղաքական օրակարգի համանբեկ հարցը։ Իշխանության խնդիրն է, սա ուզում արձանագրենք, թե պետությունն ու պետականության փրկելը։ Անշուշտ երկրորդը։ Ապրեք։ Ովքեր են կողմ կամ ովքեր են ջանք ներդնում առավելագույն պետությունն ու պետականությունը փրկելու այս քաղաքիստոկրատիայից ընդդիմությունը։ Անկախնայինս թե ով, բայց ընդդիմությունը։ Հետևաբար իմ ընկալումներով ցանկացած ընդդիմադիր ուժի նախաձեռնություն, ցանկացած ընդդիմադիր ուժի միջոցառում, դա պետք է դիտվի բոլորի միջոցառում եւ բոլորի վաղը հանրապետականը հայրենիքի հետ միասին միասին կտեսնենք, եկեք ես եւ դուք օգտվենք այս եթերի հնարավորությունից եւ մարդկանց ասենք, որ գնացեք հրապարակ։ Վաղը չեմ ցերել։ Հայաստանի աջակիցները վաղը պիտի գնան, որովհետեւ պայքարը մեծ հաշվում մեկն է։ Բոլորը պետք է գնան, եթե նրանք իրենց համարում են ընդդիմադիր, պետք է գնան։ Վաղը չեմ իսկ կրմի հանրապետական, հայրենիք հանրապետական դաշինքի մի հատ միջոցառում, ուրեմն Քոչարյանի մասնակիցները պետք է մասնակցեն։ Բանեկ ասում պարոն Հարությունյան, բայց եթե մենք եկել հասել ենք սրան եւ հիմա այսպես ամբիցիաներն է, թե չգիտեմ ինչն է, արդեն բաժանված գնում են, այս մի տեսակ արդեն։ Եկեք այստեղ մի հատ իրեն իրենց անունով անում։ Հա, ծառայության առանձին է գնում, հանրապետական հայրենիք առանձին։ Միարքը։ Իհարկե, օրինակ ես ձեր եթերում եմ ասել նույնիսկ, որ իմ ընկալումներով, երբ որ դեռևս այս դաշինքները չեն ուրվագծվել, ես կարծում եմ, որ ճիշտ կներ ունենանք մեկ միասնական դաշինք, մեկ միասնական ընդդիմադիր դաշինք։ Ես համոզված եմ, որ դա հաջողության կբերեր։ Հասկանում եք։ Ես չեմ կարող ասել, ինչու այդ թեզը իր, այսպես ասեմ, կա կիրառումը չստացավ։ Ես կդժվարանամ որևէ մեկնաբանություններ տալ։ Բայց եթե օրինակ ասենք, երկրորդ նախագահը, որը իրավամբ այդ իրավունքը այս այ ուզում առանձնահատուկ ընդգծեմ ձեր եթերում, համշելա, իրավամբ այդ իրավունքը պրետենզիա ներկայացնելու ունի, իրավունքը վաստակելա, ոչ թե ունի, վաստակելա իր գործունեության, եւ դա ընդհանրապես ես կարծում եմ, եւ ժամանակին նույնիսկ այդ մասին նախաձեռնություններով եմ հանդես եկել, իհարկե քուլիսային, ես կարծում եմ, որ Նիկոլ Փաշինյանին իրավամբ պրետենզիա բառը լավ է, ի՞նչ, մենք պրետենզիա կարող են ներկայացնել, որը չմեկնաբանվի հանրության կողմից կուսակցությունների կամ իշխանության համար կրել երեք սուբյեկտ, հանրապետության երեք նախագահները։ Միայն նրանք կարող են եւ իրավանք իրավունք ունեն ասել, մեր ժառանգությունը պետության ու պետականության առումով ով է քեզ թույլ տվել մսխես, քամուն տաս, ամեն մեկը լավ վատ էս 28 30 տարիների ընթացքում ստեղծել են պետություն ու պետականություն, ինստիտուտներ, իրա բոլոր թերություններով։ Համաձայն եք թե ոչ։ Հետևաբար, եթե որևէ կուսակցությունը պրետենզիա ներկայացնում Նիկոլ Փաշինյանին, շատ հեշտ է դասել կռիվ աթոռի համար։ Բայց երբ որ երեք նախագահները միասին կամ նրանցից յուրաքանչյուրն առանձին է անում, ապա դա չես կարող այլ կերպ մեկնաբանել, քան իրականում վաստակած, պատմականորեն վաստակ ունեցող անձի պրետենզիան։ Քոչարյանը, Սերժ Սարգսյանը եւ Լևոն Տեր-Պետրոսյանը այդ իրավունքը հանդիմանելու վեքսիլներ ներկայացնելու իրավունքը պատմականորեն են ձեռք բերել։